Эмили, кто брал шоколадку? Зайчик. А ты чё? Ծանոթացեք նոր մարդ մեր շրջակա միջավայրում, Գայանե Գաբրիելյան, շրջակա միջավայրի նորանշանակ փոխնախարարն է։ Какой он хитрый, все твои конфеты съел. TikTok-ում սիրում է ներկայանալ 3-4 տարեկան երեխաների ձայնով։ Դա կարողանում է համակարգչով տեքստեր հավաքել, հեռախոսազանգերի պատասխանելու փորձ ունի։ Համենայն դեպս, այս մասին նշված է եղել նրա կենսագրության մեջ։ Բարձրացած աղմուկից հետո կենսագրականը նախարարության պաշտոնական կայքից ջնջել են։ Ժամանակ է սպանում TikTok-ում փոխնախարար նշանակված տիկինը։ Մայրաքաղաքի բնակիչներից շատերն են տարակուսանքով նայում նրա տեսանյութերը։ Լուչը քաղաքական գործերով զբաղվի, ինքը իր գործը անի, ոչ թե TikTok-ն գործի։ Իհարկե, բարձր պաշտոն ստանալուց հետո, ավելի ճիշտ, երբ իմացվեց, որ փոխնախարարը TikToker է, նա ջնջեց իր էջից բոլոր զավեշտալի տեսանյութերը, բայց այնինչ մի անգամ եղել է համացանցում, վերացնել հնարավոր չէ։ Ատում եմ TikTok-ը։ Ինչի՞ ես TikTok-ը։ Սաղ սոցցանցերը, մենակ TikTok-ը չէ։ Լավ բան չէ, փչացնենք ես այնտեղ։ Ես գիտեք ինչի՞ չեմ համարում ճիշտ, որ կյանքի ամեն պահը պետք է դրվի ցանցերում։ Այդ մի վիդեոն ընդհանուր 15 վայրկյան է, բայց մարդիկ կան ժամերով տանջվում են, որ իրենց ուզածը ստանան։ Այս աղջիկը օրինակ ինքն էլ սիրում է TikTok-ում ժամանակ անցկացնել, ու թեև գիտի, որ այդ ցանցը ժամանակի վամպիրի նման խժռում է օրվատ մեծ մասը, հեչել դեմ չէ, որ փոխնախարարները իրենց սենյակներում TikTok նկարեն։ Շատ հավես է, տենց փոխ ժամանակ չի ստանում։ Հա, շատ ատանում, իրականում ասենք կարողա ժամը մեկին մտնես ուղակի նայելու, մեկ էլ տեսնես ժամը 6-ն է, հլը մեջն ես դու։ Тебе сколько лет? 3 года. Նախարարության մամուլի բաժինը հրաժարվեց հարցազրույց կազմակերպել Գայանե Գաբրիելյանի հետ։ Նրա TikTok-ային անցյալը մեկնաբանել ևս չցանկացան։ Հորդորեցին գործունեությանը սпасել, ապագայի գործունեությանը։ Теперь тебе всё нельзя. Телефон весь контакт удали. Из контактов свою страницу удали. Լարա Արաքելյան, Վրեժ Մարգարյան, Հայլուշ։